شوكولاته كم سبب سبب لعبة شيء شوكولاته كم مش لكن بعد استخدمت مس دورس عالي وعند فنت متزات ده أفضل متزات Այս շարժման ընթացքում շատ-շատ-շատ հատկանշական եղավ, իմ կարծիքով երկու բան։ Մեկ այն, որ կենտրոնացած չէր մենակ մայրաքաղաք Երևանում ու շարժումը ամբողջ ճանրապետությունով էր, ու երկու, որ տեսնում էինք բոլոր տարիքի ու հատկապես հավասարապես եւ կանանց եւ տղամարդկանց շարժման ընթացքում։ Կանայք դուրս եկան փողոց, որովհետեւ տարիների ընթացքում հասկացել են, որ իրենց դերը հասարակական կյանքում, քաղաքական կյանքում պիտի լինի շատ ավելի մեծ, քան եղել է նախկինում ու քան կա հիմա։ Մենք աղջիկներով ինքնակազմակերպվում երթեր էինք անում քաղաքով, միանում էինք հանրահավաքներին, հենց կանանց խմբով։ Պետական դավաճանին ամոթանք է տալիս։ Ու պաճուճները դու։ Բարոս Սաղաթելյան, եկել են ձեզ ամոթանք տալու։ Բացեք դուռը։ Դիմադիր տարիքի կանայք երիտասարդներն էին նախկինում։ Հիմա երևի այն, որ ասում են ճաշ եփող, տան 5 երեխային նայող մայրն էլ գալիս էր, կանգնում էր ու իրենն էր պահանջում կոնկրետ գիտեր իր նպատակը։ Փողոցում հավասար ես ու տղա ընկերներս փակել ենք փողոցներ։ Տեսել եմ, որ հավասար եւ աղջիկներով են փակել եւ խառը եւ տղաներով են փակել։ Նիկոլը հայտարարել է, որ 8-ից 15 փողոցը փակենք, ես ապրելով Հալաբյանի տարածքում, Հալաբյան փողոցի առավոտյան դուրս էի գալիս, տեսնում էի, որ ինչ որ հիմի 5 հոգի հավաքված են, ուզում են փողոց փակեն, ես էլ տենց սկսում եմ կազմակերպել, ու հետո մարդիկ հենց սկզբի օրերը վարորդները ինձ շատ վատ էին վերաբերվում, էլի աղջիկ ես, ես ինչ ես անում, հետո իհարկե միանում էին տղամարդիկ, հետո ոստիկան է գալիս էին, տեսնում եմ ես այնտեղ բան եմ կազմակերպում եմ, հետս տղամարդ է կազմակերպում, էլի ակտիվիստ է, շատ ուժեղ կազմակերպում, իրեն էին տանում։ Բերման ենթարկված աղջիկներից մեկը ազատ է արձակվել զուտ նրա համար, որովհետև իրեն աղջկավարի չի պահել բաժնում։ Ուզում եմ ասել, դա կա, բնականաբար դա շատ-շատ հեռու ենք այս հեղափոխությունին հասնելու համար։ Այսինքն հասնել են հեղափոխությանը, որ հասկանանք, ընկալենք գենդերային դերերի տարբերությունները, արհեստական տարբերություններն ու հավասարությանը հասնենք։ Իմ երկու կողմից մեկս մենք ունենք չի եղել պոպուլիզմ, պարզապես եղել է մտավոր գործիչների մտքերի փոխանակություն։ Սա նաև ինչ-որ չափով պատգամավոր և ընդհանրապես պաշտոնյա կանանց դեմ պայքար էր, որովհետև դե օրինակը կա Արփինե Հովանիսյանը, Հերմինե Նախտալյանը, որովհետև մինչ օրս նրանք ընկալվեն որպես ընդհանրապես դեկորացիա, իմ կարծիքով, այսինքն նրանք ուղղակի ներկայացնում էին որպես պատգամավոր, ուղղակի նստած էին, ուղղակի ինչ-որ գեղեցիկ հավաքված կանայք էին, հետո եկան օնակ Լենա Նազարյանը, Մանե Թանդիլյանը, եկան ապացելու, որ կանայք որպես պատգամավոր ամբիոնից կարող են հնչեցնել կարծիքներ, որոնք կարծիքները մարդկանց մեծամասնության կողմից ընդունվում են։ Աննա
նախադեպ էր նրանով, որ հարթակից, ի նկատի ունեմ հրապարակում հարթակից, ելույթ ունեցան շատ կանայք, օրինակ Զարա Բաթոյանը, նույնինքը Աննա Հակոբյանը, վարչապետի կինը հիմա, Արսինե Խանջյանը, մի շարք դերասաններ ելույթ ունեցան ու նրանց խոսքը հաշվի էր առնվում ու քննադատվում էր, նրանց մասին խոսում էր, առաջ այդպիսի բան գրեթե չկար, այսինքն հարթակից ելույթ ունենում էր 1-2 կին։ Մենք համակարգեր չենք փրշրելու, մենք համակարգեր չենք ավիրելու, խոսքս պետական համակարգերի մասին է, մենք միակ բանը, որը ոչնչացնելու ենք և փրշրելու ենք, դրանք կարծրատիպերն են։ Ոգեշնչվում էին կանայք, այսինքն հարթակից լսվում էին, չնայած ինչքան էլ քիչ էին, ինչքան էլ մարգինալ էին համեմատած տղամարդկանց ձայնային, բայց գոնե այս անգամ լսվում էին հարթակից ու բեմից հանրահավաքների ընթացքում կանանց ձայներ։ Մարդիկ, ովքեր բեմ էին բարձրանում, աղջիկներ, դիմում էին իրենց քույրերին, իրենց կին աջակիցներին, ու դա կարծում եմ, որ շատ կարևոր է, շատ էր ոգևորում։ Իմ վերջին և ամենակարևոր միտքը ուզում եմ ուղղել իմ քույրերին, ովքեր այս օրերի ընթացքում ձեռքի տված իրար կողքի տարել են կրկնակի պայքար, պայքար Հայաստանում իշխանության փոփոխության համար և իրենց հանրային տարածքում հավասար իրավունքների համար։ Կեցեք քույրեր։ Եվ պատասխանատվության զգացողություններ մեծ, եւ բերկրանքի, եւ ոգեշնչման, հա, ուզում եմ ասեմ, շատ հուզված, վախեցած չէի, հուզված, ոգեշնչված էի այդ պահի, եւ հատկապես կարևոր էր ինձ խոսքս կառուցել եւ այն ուղղել այս հասարակության կանանց, այսինքն նրանց որպես հիմնական գործող անձիկ, ոչ թե կցորդ տղամարդկանց, ովքեր տղամարդկանց հետ ձեռք ձեռքի տված են պայքար տարել, այլ կանայք, որոնք որպես խմբեր ինքնակազմակերպվել են, ձեռք ձեռքի են տվել միմյանց և կատարել են այդ, իրագործել են այս հեղափոխությունը։ Եթե փողոցը, հանրային տարածքը, դա շատ ավելի քիչ հիերարխիա ունեցող տարածք է, այստեղ կանանց մասնակցությունը շատ բնական, շատ մեծ է, այսինքն մենք փողոցում տեսնում ենք, որ կանայք առաջնորդներն էին այս շարժման, ապա հարթակի դեպքում, որը քաղաքական երևույթ է, հա, այդտեղ արդեն կա կառուցված, արդեն գործում են, այսպես ասած, նույն խոչընդոտները, որոնք օրինակ կան քաղաքական համակարգ կանանց ներթափանցելու հետ կապված, արդեն այդտեղ ավելի է կարևոր դառնում, և ես շատ ուրախ էի լսել, որ հանրությունը պահանջում էր կանանց ձայները լսել, հա, այսինքն դա ոչ թե քաղաքական քվոտաների տարբերակով է իրականացվել, այլ բնականոն ընթացքով և մարդկային պահանջով։